Ողջույն, ես Լյոնա Գրիգորյան եմ։ Այսօր ես իմ ընկերուհիների հետ կներկայացնեմ մեր դպրոցը։ Մենք քննարկելու ենք ինչով է մեր կրթահամալիրը տարբերվում ուրիշ կրթահամալիրներից եւ դպրոցներից։ Նախագծի մասնակիցներն են Ալեքսանդրա Պետրոսյանը, Լիլիթ Սարգսյանը, Լիլիա Անտոնյանը, Մայա Իսրայելյանը եւ Իլոնա Գրիգորյանը։ Դե ինչ, գնացինք։ Դե ինչ, սա մեր կրթահամալիրի գլխավոր մուտքն է։ Առաջանանք դեպի մարմարյա սրահ։ Այստեղ մենք ամեն օր կատարում ենք ընդհանուր պարապմունքներ։ Սա մեր մաթեմ առանց բանաձևի դասասենյակն է։ Այստեղ մենք խաղում ենք տարբեր լոգիկայի խաղեր։ Այս բոլոր խաղերը ստեղծել է մեր կրթահամալիրի մասնագետները։ Սա մեր գրադարանն է, մենք այստեղ անցնում ենք մեր հայոց լեզվի եւ գրականության դասերը։ Այստեղ կան տարբեր ձևերի եւ ժանրերի գրքեր եւ այստեղ նաեւ երեխաներ դասամիջոցին եւ դասերից հետո գալիս են պարապելու։ Հիմա ես ձեզ ցույց կտամ մեր ֆիզկուլտի բոլոր սենյակները։ Սա մեր թենիսի գրասենյակ։ Սա էլ մեր բասկետբոլի դահլիճն է։ Սա մեր սուսերամարտի սենյակն է, որի զենքերը եւ պարագաները գնում է դպրոցը։ Իսկ սա մեր մարմնամարզության սրահն է։ Սա մեր վոլեյբոլի դաշտն է։ Իսկ սա մեր ֆուտբոլի դաշտն է։ Իսկ սա մեր պարասրահն է, այստեղ անցկացնում են պարի դասեր։ Մի հատ կշռաքար կա, նախ սա ինչ էր։ Ահա։ Հիմա քանի նյուտոն ա ցույց տալիս։ 1։ Ուժը ինչպես է ուղղված։ Դեպի ներքև։ Հիմա մի հատ կշռաքար էլ դի վերևում։ Ինչ եղավ։ Ուժը ավելացավ։ Ինչքան ավելացավ։ 1 նյուտոն էլ է հավասար չափով, որովհետև երկուսն էլ ուղղված են դեպի ներքև։ Դեպի ներքև, այսինքն ունեն նույն ուղղությունը։ Այսինքն այստեղ համազոր ուժը հավասար է ինչի՞։ Երկուսի։ Եթե համուղղված են ուժերը, հետևաբար համազոր ուժը գումարն է։ Հիմա ուժը ոչ թե դեպի ներքև ենք ուղղում, այլ ուղղում ենք հակառակ ուղղությամբ, հա։ Հիմա կարող ենք մենք էդի փորձել։ Այս մեկը կախենք ստեղից։ Հիմա դու փորձի ձեռքով մի փոքր իրան բարձրացրու։ Մի րոպե։ Հիմա նույն 2 նյուտոն ունենք, հա։ Հիմա դու հակառակ ես ուղղում։ Այս դեպքում ինչ եղավ։ Այս դեպքում համազորը ավելի շատ է, որ ես մոտավորապես 4 նյուտոն եմ քաշում դեպի վերև, դեպար համազորը ստացվում է -2։ Շատ լավ։ Սա մեր շարականն է, որտեղ մենք անում ենք նոր փորձեր եւ ստեղծում ենք մաթեմ առանց բանաձևերի համար սարքեր։ Սա մեր դպրոցի գլխավոր մուտքի բակն է։